Մայրաքաղաքի երթևեկությունը տրանսպորտային հոսքերից բեռնաթափելու նպատակով քաղաքապետարանն այսօր Երևանը շրջանցող մի շարք ծրագրեր ու նախագծեր է դիտարկում։ Դրանցից մեկն էլ Երևանը Կոտայքի մարզին կապող, այսպես ասած, Կորեայի ձորի կամուրջն է։ Ավելի քան 50 տարվա պատմություն ունեցող կամրջի հիմնանորոգումը Երևանի քաղաքապետարանի տարեկան ծրագրերից մեկն է։ Աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Որպես շրջանցող ճանապարհներից մեկը նաև այս կամուրջն է, որից շատ հաճախ չեն օգտվում քաղաքացիները, քանի որ անմխտար վիճակում էր գտնվում, եւ անցած տարի նախատեսեցինք նախագծային փաստաթղթերը, եւ այս տարի արդեն ունենք բարեհաջող անցած մրցույթ, որտեղ որ սկսել են շինարարական աշխատանքները։ Իսկ սկզբանե նախատեսված էր ամրացնել կամուրջն ու նոր երթևեկելի գոտի կառուցել։ Ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ կամրջային կառուցվածքի հիմքերը վթարային վիճակում են, ուստի որոշվեց հիմնովին նոր կամուրջ կառուցել։ Փաստացի ամբողջովին պետք է կամուրջը քանդենք, նորից կառուցենք։ Դրա համար հիմա տվյալ հատվածում մենք շինարարությունը 4 մետրով կբացենք, որպեսզի երթևեկությունը չկանգնի, մնացած կողքի հատվածը կքանդենք, կմիացնենք իրար արդեն կամուրջը։ Ընդհանուր գոյություն ունեցողը հիմա 4 մետր է, դառնալու է ընդհանուր 8 մետր երթևեկելի մասը ու երկու կողմանի մայթերով։ Ամրացրել ենք հիմքը, հիմա հաջորդը դրել ենք հենակները, որից հետո դնելու ենք բաները, ռեգելները իրա։ Բարձր դասի բետոնով արված է, որ հիմքերը լինի շատ ամուր եւ որակով։ Կորեայի ձորի այս կամուրջը Դավթաշենը ուղիղ կապով միացնում է Քանաքեր Զեյթուն վարչական շրջանին եւ միաժամանակ հնարավորություն է տալիս գնալ դեպի Կոտայք ու Արագածոտը։ Աշտարակ կամ Զովունի գնալու համար վարորդներն այս կերպ շրջանցում են Կենտրոն, Արաբկիր, Աջափնյակ, որոշակիորեն նաեւ Դավթաշեն վարչական շրջանները։ Պատկերացրեք, որ քանդած վախտ են այդքան ժողովուրդ հետուն գալ, ինչքան անհրաժեշտ է, բայց որ վերանորոգեն, ինչքան լավ կլինի։ Հաճախ ենք օգտվում խցանումներից, խուսափում ենք էլի, այսինքն ճանապարհը կարճացնում, Քանաքերից ստեղ ավելի մոտ է, քան ստե Դավիթաշենով։ Այսինքն շատ կարճ է էլի, միանգամից դուս են գալի գլխավոր մայրուղի։ Մենք հնարավորություն ենք ունենում առանց քաղաք մուտք գործելու միանգամից դուրս գալ դեպի Թբիլիսյան խճուղի, որը որ եւ երթևեկության հոսքը կնվազեցնի եւ հնարավորություն կտա քաղաքացիներին անվտանգ երթևեկություն իրականացնել, բայց այնուամենայնիվ կամուրջի վերանորոգումով չենք կարող սահմանափակվել, պետք է նաև ճանապարհի վերանորոգում իրականացնել, որպես ինքը ամբողջ իր հնարավորություններով կարողանա աշխատել։ Կամրջի հիմնանորոգման համար համայնքային բյուջեից 62 միլիոն դրամ է հատկացվել։ Աշխատանքները նախատեսվում է ավարտել այս տարվա աշնանը։